Այս տեսանյութում ուզում եմ ներկայացնել մի սարք, որ իրենից ներկայացնում եմ LED հեռուստացույցների լուսավորման համակարգերի տեստեր, որի միջոցով կարող ենք ստուգել հեռուստացույցների լուսավորման համակարգերի լուսադիոդները և իհարկե սովորական լուսադիոդներից պատրաստված LED լամպերը։ Նախքան ցույց տալը, թե ինչպես է այն աշխատում, սկզբում ներկայացնեմ, թե ինչ կա սարքի վրա։ Սարքի վրա կան երկու կարգավորիչներ, որոնցից մեկը կարգավորում է երկնային լարումը 0-ից մինչև 203 վոլտ, քանի որ այս պայմանի ցանցում 200 վոլտ է մոտավոր, 0-ից մինչև 230 վոլտ, իսկ մյուս կարգավորիչը կարգավորում է ելքային լարումների հզորությունը 0-ից մինչև 25 միլիամպեր։ Սարքի այս երկու միացման տեղերը ելքային հոսանքների միացման տեղն է, որտեղով պետք է լարում տանք լուսադիոդներին և ստուգենք, իսկ երրորդը նախատեսված է լուսադիոդների շղթայի և կորպուսի միջև եղած մեկուսիչի որակը ստուգելու համար կամ առկայությունը ստուգելու համար, որը հիմա ցույց կտամ աշխատանքի ժամանակ, որպեսզի ավելի պարզ լինի։ Սկզբում ցույց տամ, թե ինչպես ստուգել շղթայի մեկուսացված լինելը։ Միացնում ենք այստեղ լարը և ձեռքով կպնելու ժամանակ մեր սարքը ձայնային ինֆորմացիա է տալիս, որ մենք կպել ենք շղթային, իսկ գործնականում այն այսպես է աշխատում, օրինակ, եթե մենք միացնենք լուսադիոդների շղթային և ուղղակի մատով երբ կպնենք շղթային, սարքն արդեն ձայն կհանի և մենք իմանանք, որ շղթան մեկուսացված չէ, օրինակի համար, եթե այստեղ շղթան մեկուսացված չէ, ապա ձեռք տալով կարող ենք արդեն իմանալ, թե որ մասում է այն բաց և կարող է չմեկուսացված լինելու պատճառով կպնի մեր սարքի կորպուսին, որի միջոցով էլ կարող է և հոսանքը խփել ձեռք տալու ընթացքում։ Մի խոսքով, այս պորտի միջոցով մենք կարող ենք իմանալ, թե մեր շղթայի որ հատվածն է, որ մեկուսացված չէ, իսկ մյուս երկու պորտները արդեն դրանք ելքայիններն էին, որտեղից արդեն մենք պետք է լարում տանք մեր լուսադիոդների շղթային և հասկանանք, թե դրանցից որն է աշխատում, որը ոչ։ Նախքան միացնելը կուզենայի ասել, որ սարքը ունի նաև անվտանգության համակարգ, այսինքն լարման ժամանակ, երբ իրար ենք կպցնում լարերը, այսինքն տեղի ունենում կարճ միացում, մեր սարքը չի վնասվում և ազդանշան է տալիս, որ կա կարճ միացում։ Այժմ միացնենք
լուսադիոդների շղթային ասա որ նաև սարքը երբ չգիտենք թե քանի վոլտով է աշխատում մեր շղթան, մենք ուղղակի կարող ենք այն դնել նաև 200 վոլտ եւ միացնել, տեղադրված է 200 վոլտ եւ միացնում ենք շղթային։ Սարքը ավտոմատ գտնում է թե քանի վոլտով է աշխատում մեր շղթան։ Այս շղթայի վրա տեղադրված են 6 լուսադիոդներ, որոնք ընդհանուր աշխատում են 30 վոլտով, իսկ լարման կարգավորիչի միջոցով մենք կարողանում ենք արդեն պայծառացնել մեր լուսադիոդների շղթայի վրա գտնվող դիոդները եւ հասկանալ թե քանի վոլտով են նրանք աշխատում եւ ինչքան հոսանք են ծախսում։ Այս շղթայի վրա բոլոր լեդերն աշխատում են։ Այժմ փորձենք մեկ այլ շղթա։ Ինչպես տեսնում ենք, այստեղ աշխատում են արդեն 6 լուսադիոդներից ընդամենը 4-ը, որից 2-ը չեն աշխատում, որոնք այս սարքի միջոցով հեշտությամբ եւ արագ կարող են գտնել։ Կարող ենք նաև ստուգել LED լամպեր, նորից տեղադրենք 200 վոլտ, քանի որ չգիտենք թե քանի վոլտով է աշխատում ցանցը, ես ուղղակի միացրեցի ինչ-որ մի լուսադիոդի վրա, այժմ վառում եմ 14 հատ LED, որոնք աշխատում են 34 վոլտով, կարող եմ նաև ստուգել ընդամենը մեկ լուսադիոդ, որ աշխատում է ընդամենը 2 վոլտով, առանց վախենալու, որ կփչացնեմ այն, չնայած որ տեղադրված է 200 վոլտ։ Մի խոսքով սարքը անկախ թե ինչ լարում ենք մենք տեղադրել, այն սկսում է 0-ից եւ կամաց բարձրանում է այնքան, մինչեւ որ մեր սվետադիոդը ամբողջությամբ միանա։ Անկախ մեր դրած կարգավորման չափից, սարքն ավտոմատ է որոշում, թե քանի վոլտով է աշխատում մեր լեդերը։
Մի խոսքով շատ հարմար եւ լավ սարք է հեռուստացույցներ եւ LED լամպեր վերանորոգելու համար խորտ կտայի ձեռք բերել, քանի որ այս սարքի միջոցով արագ եւ հեշտ կարող եք գտնել շարքից դուրս եկած սվետադիոդները։ Հետաքրքրության համար կարող ենք քանդել սարքը եւ տեսնել, թե ինչ կա ներսում։ Թե ինչ է ներկայացնում իր սարքը։